Մարտունի քաղաքի Դավիթ Անհաղթ, Ալաշկերտ եւ Նարեկացի փողոցներում կատարվում են մայթերի սալարկման աշխատանքներ։ Ծրագիրը դարձյալ կառավարություն համայնք գործակցությամբ է։ Շուրջ 75 միլիոն դրամ արժեքով շինարարության համար 70% հատկացումը պետական, 30%-ը համայնքային բյուջեից է կատարվել։ Երեք փողոցներն էլ կարևոր նշանակություն ունեն՝ Դավիթ Անհաղթ եւ Ալաշկերտ փողոցները, Մարտունու թիվ 2-րդ եւ 3-րդ մանկապարտեզներ մոտիկացնող ճանապարհներն են, իսկ Նարեկացի փողոցը եւս էլի կարևոր նշանակություն ունի, ինքն էլ մոտիկացնում է ճանապարհը դեպի Մարտունու բժշկական կենտրոն։ Այժմ ընթացքի մեջ է 1047 գծամետր ընդհանուր երկարությամբ մայթերի եզրաքարերի տեղադրումը։ Սեպտեմբերին սկսված շինարարության շուրջ 20%-ն է կատարված։ Մայթերի բարեկարգումը կավարտեն մինչև հաջորդ տարվա փետրվար։ Ժողովուրդը մաքուր ճանապարհով գնան, գան, երեխաները պարծես գնան, դպրոց հաճախեն, շատ ողջունելի է, կյանքն էլ ա փոխվում, որակն էլ ա փոխվում։ Արդեն հաստատված է նաև այս փողոցների ասֆալտապատման սուբվենցիոն ծրագիրը։ Շինարարությունը կսկսվի 2026-ին։ Անահիտ Կարեան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։